Փաշինյանը։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի ամոթանք տանք Նավասարդ Կճոյանին։ Ամոթ! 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 Հարգելի հայրենակիցներ, նաև մենք ուզում ենք կրկին անգամ խնդրել հայոց ամենայն կաթողիկոս Գարեգին Երկրորդին կարգալույծ անել Կճոյանին և հուդայական այդ խմբակի մյուս հանցակիցներին։ Ինչպես նաև ցանկանում ենք այստեղից, եկեղեցու բակից ողջունել մեր սրբազան հայրերին և բոլոր քաղբանտարկյալներին, որոնք այսօր ապօրինի կալանքի տակ են գտնվում, և մաղթել նրանց շուտափույթ ազատություն։ Ազատություն! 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 Խոսքը փոխանցում եմ Աղեկյան Սոնային։ Սիրելի ժողովուրդ, այսօր դավաճանություն է տեղի ունենում։ Տեսնում ենք, որ շինծու մեղադրանքներով մեր սրբազաններն են կալանավորվում։ Հարձակվել են մեր առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Բազմաթիվ հանրային գործիչներ, որոնք անմեղ են, գտնվում են կալանավայրերում։ Մայր Հայաստանը դատապարտում է այս թրքամետ քաղաքականությունը։ Ամոթալի է, որ Նիկոլ Փաշինյանի այս արշավին են միացել այսպես, Նիկոլ Փաշինյանի այս արշավին են միացել որոշ, կարելի է ասել, իբրև հոգևորականներ։ Նրանք անգամ աքլորականչին չեն սպասել, որպեսզի իրենց դավաճանական գործողություններով աչքի ընկնեն։ Եվ նրանք հավասարապես կիսում են այս թրքամետ քաղաքականության, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա հարձակման և դավաճանական քայլերի ողջ պատասխանատվությունը։ Մենք կոչ ենք անում, որպեսզի մեր բոլոր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, յուրաքանչյուրը իր տեղում իր ակտիվությունը ցուցաբերի և մերժի այս իշխանության դավաճանական քայլերը։ Յուրաքանչյուրս մեր տեղում մեր խաչը պիտի կրենք, որպեսզի վաղը իրար երեսի նայելուց չամաչենք։ Այս ամենը, սիրելի քաղաքացիներ, անցնելու է գնա։ Մարդ մնալն է մնալու։ Եվ մենք այսօր սատարում ենք մեր բոլոր սրբազաններին, ովքեր ապօրինաբար և շինծու մեղադրանքներով կալանավայրում են։ Մենք սատարում ենք մեր հանրային անմեղ գործիչներին, ովքեր կալանավայրում են, և դատապարտում ենք նրանց դեմ իրականացվող այս դավաճանական գործողությունները, Հայաստանում տեղի ունեցող թրքամետ քաղաքականությունը։ Ամոթ նրանց դավաճանածներին։ Ամոթ! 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 Խոսքը փոխանցում եմ Դերենիկ Դուք այստեղ ելույթ եք ունենալու, թե փորձելու եք առաջնորդարան մտնել, որովհետև առաջնորդարանում է հիմա Սրբազան Կճոյանը։ Կարծում եք, էստեղից էլ կլսի, հա, ինքը։ Հարգելի հայրենակիցներ, այս եկեղեցու դեմ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած հակաքրիստոնեական, հակաեկեղեցական արշավը, որպեսզի ավելի ճիշտ հասկանանք և չլինեն մոլորվածներ, որ մտածեն, որ կարող է Նիկոլ Փաշինյանը ինչ-որ տեղ իրոք ուզում է ինչ-որ բան փոխի։ Մի հատ այդ հարցին պատասխանելու տրամաբանության մեջ հիշեք, թե Նիկոլ Փաշինյանը այս 7 տարիների ընթացքում ինչ է փոխել։ Կործանելուց բացի ոչ մի բան չի արել այդ մարդը։ Եվ այդ բանաձևի շրջանակներում եկեղեցու դեմ պայքարի էլի ավելի հեշտ պատկերացնելու համար նշեմ, որ եկեղեցու դեմ Նիկոլ Փաշինյանի այս կատաղի արշավը սկսվել է այն բանից հետո, երբ Ժնևում ամենայն հայոց կաթողիկոսը բարձրացրեց արցախահայերի վերադարձի իրավունքը և իրավունքի մասին խոսեց և բարձրացրեց Բաքվում գտնվող մեր հայ գերիների վերադարձի։ Ինչ եք պլանավորում։ Դրանից հետո Փաշազադեն ելույթներով հանդես եկավ, Ելույթները մի քիչ շատ չեն մեր կյանքում։ Եվ ըստ էության կոչ էր արել, որպեսզի հայ առաքելական եկեղեցին ըստ էության կազմաքանդվի։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը լծվել է եկեղեցին կազմաքանդելու, եկեղեցին վերացնելու գործին։ Եվ այն մարդիկ, այն եպիսկոպոս կոչվածները, ովքեր այս կռվում միանում են Նիկոլ Փաշինյանին, ըստ էության իրենք կատարում են Փաշազադեի հրահանգները։ Եկեղեցին բարեփոխելը ինչ է, ինքը անելու է Նավասարդ Կճոյանի միջոցով, այն Կճոյանի միջոցով, որին նա ասում էր Բենթի Սամո, Այդ հիմա ասում են 8-ը, 10-ը, 9-ը, Գնալ հարցնել ինչու ես այդ քայլն արել եւ ինքը ելույթներ, իմ պատասխանը գիտես, ես չգիտեմ այդ պատասխանը։ Կոլեկտիվ ինչ որ աջակցության տակ թաքցնելու համար։ Դա կոլեկտիվ հուդայություն է, կոլեկտիվ հուդայականություն է այդ ամեն ինչը։ Եվ այդ եպիսկոպոսները, այդ թվում նաև Նավասարդ Կճոյանը, ով միացել է Նիկոլ Փաշինյանին, ես իրենց ուզում եմ հռետորական հարց տալ։ Արդյոք միանալով իրենք կիսում հռետորական, որովհետև համոզված եմ, որ այդ նյութապաշտ եպիսկոպոսները կիսում են Նիկոլ Փաշինյանի քաղաքականության բոլոր պատասխանատվությունները։ Արդյոք ինքը համաձայն է և հավանություն տալիս է Համենայն դեպս ինքը շեղվելուց հետո, այդ հայտարարությունից հետո որևէ այլ քայլ չի անում։ Օրինակ Միրզախանյանն ու Գևորգ Սրբազանը շատ ակտիվ հարցազրույցներ են տալիս ու սատարում են հայտնում Փաշինյանին։ Ինքը այդ ստորագրությունից հետո կորել է տեսադաշտից և անգամ խուսափում է լրագրողներից։ Միգուցե որպես մտնեք ներս և զրուցեք, մենք էլ ֆիքսենք, այդ մարդը պիտի վերջը հասանելի լինի ոչ նիկոլական մարդկանց, պարզ քաղաքացիներին, մարդկանց, ովքեր նաև միգուցե դեմ են իրա Այո, կիսում է, ես համոզված եմ, Նավասարդ Կճոյանն էլ, մյուս բոլոր եպիսկոպոսներն էլ կիսում են այդ պատասխանատվությունը և Նիկոլ Փաշինյանն էլ Մենք չենք կարողանում իրան մոտենալ։ Այդ ամեն Ես այսօր դրա համար էի նաև այստեղ, բայց ինքը այստեղ չէր։ Եվ այս ես այսօր ուզում եմ նաև մեր ողջունի խոսքը հղել Շիրակի թեմի հոգևորական դասին, ով ըստ էության իրական հոգևորականի, արժեհամակարգային հոգևորականի պես իրենց պահեցին։ Նրանք մերժեցին դավադիր Նիկոլների դավադրությունը ընդդեմ հայ առաքելական եկեղեցու և Շիրակի թեմից ոչ մի հոգևորական չհամաձայնվեց գնալ և այդ պատարագը մատուցել, նիկոլական պատարագը մատուցել։ Հիմա ինքը ստիպված ինչ որ քահանաներ է իր հետ տանելու այնտեղ պատարագ անցկացնելու համար։ Կճոյաններ և մյուս եպիսկոպոսներ, օրինակ վերցրեք Շիրակի թեմի հասարակ քահանաներից։ Մեր զորակցությունը Շիրակի թեմին և Շիրակի թեմի քահանաներին, որոնց առաջնորդը հիմա բանտարկված է, ինչպես նշեցինք, Միքայել Սրբազանը, նրա հետ Բագրատ Սրբազանը, Արշակ Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը։ Ամոթ։ Ամոթ, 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 ամոթ։ Նաև ազատություն սրբազաններին, ազատություն։ Ազատություն, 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 ազատություն։ Ակցիայի հարգելի մասնակիցներ, հարգելի լրագրողներ, երևի թե Կճոյանը չի լսում, ուստի մենք լսում է, դե չի արձագանքում։ Միգուցե մի քիչ ավելի մոտենանք Կճոյանին։ Եկեղեցու ներսում ձեր ձայնը չէ լսվում, մենք աղոթում ենք և այս ձայնը չէ Առաջարկում եմ մոտենանք առաջնորդարանին և մեր ամոթանքի ակցիան ավարտենք հենց այդտեղ։ Թող որ բոլոր հուդայական խմբակի մասնակիցները իմանան, որ ոչ ոք չի մոռանալու իրանց այդ դավաճանական քայլը։ Մենք բոլորին բացահայտելու ենք անուններով, բացահայտելու ենք նրանց կերպարները։ Նույն այդ Նիկոլ Փաշինյանը թիրախավորում էր Կճոյանին, անվանելով Բենթլի Սամո, օֆշոր Սամո, և այսօր քանի հայ կգտնվի, որը կհավատա նրանց անկեղծությանը։ Մենք մեր խաչը և յուրաքանչյուր հայ տանելու է արժանապատվորեն։ Թող իմանան Կճոյանը և մյուս բոլոր հուդաները այդ խմբակի, որ իրենք մերժված են քրիստոնյաների կողմից և այս ամենը մի օր ավարտվելու է։ Մենք պարզապես պետք է լինենք միահամուռ և չվախենանք, չընկրկենք և չլռենք։ Այսքանով մեր ակցիան համարում եմ փակված։ Եվս մեկ անգամ եկեք բացականչենք. Ամոթ Կճոյանի! Ամոթ Կճոյանի! Ամոթ, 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 ամոթ։ Նավասարդ Կճոյան, դուք հավասարապես Նիկոլ Փաշինյանի հետ պատասխանատվություն եք կրում Միքայել Սրբազանի, Արշակ Սրբազանի, Մկրտիչ Սրբազանի, Բագրատ Սրբազանի բանտարկության համար եւ բոլոր քաղբանտարկյալների համար եւ հավասարապես պատասխանատվություն եք կրում Նիկոլ Փաշինյանի բերած այն աղետների համար, որը երկիրը տանում է կործանման։ Ամոթ! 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 Դավաճան Խճոյանին ամոթ։ Շնորհակալություն։ Մտնում եմ ներս։ Բայց առաջնորդարանի դուռը երբեք փակ չի եղել։ Հա, արդեն անվտանգությունով է։ Նախկինում առաջնորդարանը։ Բանալինով ներսից փակ է, այստեղ բանալին ներսից փակել է։ Հա, բայց երբեք առաջնորդարանը ցերեկվա ժամերին փակ չի եղել։ Մենք լրագրող ենք, հիմա միգուցե մտնեինք ներս, պատասխաններ ստանայինք։ Սեղմել եմ, սեղմել եմ։ Երևի մտածում են ակցիա անողներ են, չեմ բացում։ Հեռախոսով խոսում է, երևի դե պլյոնկա ապակիները։ Ա, նույնիսկ պլյոնկել են ապակիները, չգիտեի։ Ուրա ոստիկանություն։ Երևանի փողոցներում, այո, երթ ունենք, բայց կոնկրետ Ճիշտ հասկացեք, իմանանք, որ ձեր անվտանգությունը։ Քաղաքի երթևեկությամբ զբաղվի արդեն ծանրանում է, ձախ ձևերը որտեղ նայում են ծանրանում է, որտեղ պետք է, բեր պիկի տարբերակով դիրանշարժ թող կարգավորեն։ Այսինքն հսկվում է նաև առաջնորդարանը։ Երբեք դուռը փակ չի եղել, մենք միշտ կարողացել ենք մտնել, պլյոնկա է։ Դուռը փակ չի եղել, բայց ներսում, որպեսզի բարձրանանք ներս, հատուկ թույլտվությունով է։ Օրինակ, Ճիշտն ասած, դե ոչինչ, հիմա մենք կփորձենք մտնել, ակցիա անողները գնացին։ Չեն բացում։ Արդյոք ճիշտ է, որ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի կազմում է ճանաչել Արցախը։ Արդյոք ճիշտ է, որ Ադրբեջանը ռազմագերիներ, որոնց մասին նա չի խոսում։ Արդյոք ճիշտ է, որ Ամոթ Խճոյանին, դավաճան։ Ինչ էին ասում ոստիկանները, ես ուշացա, ինչ ասեցին ոստիկանները ձեզ։ Ոստիկանները ասեցին, որ մեր երթուղին էին ուզում, որպեսզի իբրև թե մեր անվտանգությունը ապահովեն, բայց իրականում որպեսզի զեկուցեն Հայաստանի Հանրապետության թիվ 1 սարսափողին, սարսափածին, որպեսզի իր վախերի մեջ Այսինքն դուք շարունակում եք ակցիան, Այո, ճիշտ եմ մենք հասկանում։ քայլելու ենք, Ուր եք քայլում։ Քայլելու ենք Մաշտոցի պողոտայով, հնչեցնելով այդ խայտառակ վանկարկումները։ Այսինքն փողոցի միջով, թե մայթերով, հա։ Մայթերով, մայթերով։ Ափսոս քիչ ենք, հի։ Այստեղ ձեր անելիքը ավարտվեց, Տիկին Աղեկյան։ Առաջնորդարանի բակում վերջ ավարտվեց։ Պլակատները կան առաջ։ Այսինքն դուք չէիք էլ պլանավորել հանդիպել Կճոյանին։ Ի սկզբանե գիտեինք, որ Կճոյանը դուրս չէր գալու Բայց հանդիպելու։ Կճոյանի հետ հանդիպես ինչ ասես Կճոյանը։ Դու լրագրող ես, Բենի, դու տենց բան ես Չէ, մտածում։ բայց հա հանդիպես ինչ ասես, ինչ որ Հարցնես, Ինչ հարցնես։ հարցնես։ Այս հարցերը ինչ որ հարցնում ենք, լրիվ հռետորական են։ Մեր համար պատասխանը պարզ է։ Միգուցե փորձեք դարձի բերել, միգուցե Այ, մոլորյալ է տեսեք, այդ Կճոյանը։ մարդը, չէ, չէ, Եկել է Նիկոլ Փաշինյանը։ Այդ մարդը եկել ապաշխարել Պետք է ուզենա է Նիկոլին։ դարձի գա, որ իրան բերես։ Այնպես որ Դե Կճոյանի հիմա եկեղեցին Չէ, փաստացի այդ մարդը- կիսվում է վեհափառի եւ Նիկոլ Փաշինյանի Ժողովուրդ միջև։ Ինքը ջան, որպես վեհափառ ընտրել է Նիկոլ այդ մարդը Փաշինյանին։ մի բան ասեմ, Իր էլի։ վեհափառը Նիկոլ Փաշինյանն է, ինքը գնացել է, ապաշխարել է, նշխարքը վերցրել է, Չէ, մինչև հիմա ինքը հրապարակային բացատրություն տվել է։ Ոչ, լրագրողները մոտեցել են, Չէ, եթե մարդ պահելու բան չունի, չի կարա, ասենք, հելնի ասուլիս հրավիրի, ասի, եղբայր, այս, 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 այս բաների պատճառով ես աջակցում եմ Նիկոլ Միգուցե սպասում է Պետրոսի մոտ իր հերթին, չգիտեմ։ Առաջարկում եմ շարժվենք, միգուցե ընթացքում է բացակայում։ Մենք ձեզ չմիանանք, մենք օնլայն կհետևենք ձեզ։ Ի դեպ, պլանավորում եք նաև 10 եպիսկոպոսներին այսպես հերթով մոտենալ և ամոթանք տալ։ Սյուզի ջան, նախ պետք է հանրությանը պարզենք, 8-ն են, 10 են, որովհետև հանրության համար Հա, մի փոքր ճիշտ խառը ասած, թվեր էր հնչում։ նույնիսկ մեզ համար շատ հստակ չի, Այո, 8-ն են թե 10։ Իհարկե, մենք փորձելու ենք գնալ բոլոր այդ հուդաների դռները, փորձելու ենք ստիպել նրանց պատասխանել մեր հարցերին, բայց նրանք տեսնում են, որ վախկոտի կեցվածք ընդունած պահկված են դռների ետևում, ոչ մամուլին են հարցազրույց տալիս, ոչ հանրությանն են, ոչ հավատավոր հոտի դեմ են ինչ որ հայտարարությամբ հանդես գալիս։ Իրենք պարզապես մորթապաշտ են, պարզապես նյութապաշտ են և որոշել են համալրել դավաճանների շարքերը։ Իրանք այսօր հասցրել են նրան, որ հավատացյալ հոտը մերժում է նմանատիպ սրբազանների, որոնք կարող են նյութականը վեր դասել հոգևորից։ Այսքանը։ Դուք կարծում եք, ընդամենը որոշել է միանալ Փաշինյանին, որ ինչ լինի, ի վերջո նրանց հարցը դրված է օրակարգում, և կարծես թե Մայրաթոռը չի հերքում, որ ամսի 10-ին, 12-ին սպասվող եպիսկոպոսաժողովը վճռելու է այս բարձրաստիճան հոգևորականների հետագա անելիքները և ճակատագիրը։ Այսինքն նրանք ոչ թե Մայրաթոռի վճռից են վախում կամ, այսպես ասենք, դատավճռից, այլ վախենում են Նիկոլ Փաշինյանից։ Ինչու՞։ Նիկոլ Փաշինյանից, եթե մարդը էությամբ դավաճան չէ, Սյուզի ջան, նրան ոչ մի կոմպրոմատ չի ստիպի դավաճանական քայլի գնալ։ Բայց Կճոյանը մի անգամ արդեն քպականին ասել էր, որ մենք ուզում ենք լծակից լինել, այսինքն մեզ համար Դե անակնկալ ես էր։ ասում եմ, Տիգրան Ավինյանի երդման արարողությանը ներկա գտնվեց Ես և սա ակցիայից, հասարակական աղմուկ ես ակցիայից բարձրացրեց։ հետ եմ մնում, Լավ, մենք գնա, Անի ջան, ստեսություն։ Սուրբ Սարգիս եկեղեցու բակում մենք հանդիպեցինք, երևի Մայր Հայաստանի անդամներն էին, ենթադրում եմ, մի խոսքով այս խմբակցության անդամները և էլի աջակիցներ միացել են և ամոթանք էին տալիս Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդ Սրբազան Կճոյանին, իհարկե փորձ էլ չարվեց նրա մոտ մտնել, բայց առաջնորդարանի բակում մոտեցան, ամոթանք տվեցին, համարելով, որ Սուրբ Սարգսի բակում իրենց ակցիան միգուցե հասանելի չէ, ինֆորմացիան տեղ չի հասնի և չի լսի Կճոյանն անձամբ իր ականջով այդ ամոթանքները և համարում են նրան հուդա նրա իր կատարած քայլի համար։ Համենայն դեպս դռները փակ էին առաջնորդարանի, ես էլ փորձ արեցի ներս մտնել, որպեսզի Կճոյանի մեկնաբանությունը լսեմ կամ նրա պարզաբանումը իր կատարած քայլերի վերաբերյալ, բայց այլևս կողպված է առաջնորդարանի դուռը, առաջվա պես բաց չէ բոլորի համար, և տեսնում եք, զանգակով պիտի հիմա կանչես ներսի անվտանգության աշխատողին, ինքն էլ կորոշի բացի, թե ոչ։ Միայն վարագույրներն էին շարժվում, այսպես զգուշորեն, և ակցիայի մասնակիցները հեռացան տարածքից, ասելով, որ իրենք պրոսպեկտով, այսինքն Մաշտոցի պողոտայով քայլելու են և շարունակելու են իրենց ակցիան։ Իսկ այստեղ քաղաքացիները անվրդով շարունակում են իրենց աղոթքը։ Ներսում մկրտության արարողություն էր։